Օտֆրիդ Պրոյսլեր Փոքրիկ ջրվոքին եւ ուրիշ հեքիաթներ Փոքրիկ ջրոգին Համերգ Նա աչքաբաց տղա է Գոհունակորեն ասաց հայր ջրոգին երբ կարպ կուպրինուսը նրան պատմեց ձկնորսի պատմությունը Եվ դու ոչինչ չհնարեցիր, Կոպրինուս։ Զուտ ճշմարտություն է, ինչպես այն, որ հիմա ես այստեղ լողում եմ, երթվեց Կոպրինուսը։ Ես պատմեցի միայն այն, ինչ տեսա սեփական աչքերով, թող տեղումս չորանամ, եթե թեկուզ մի կաթի լնարեցի։ Դե լավ, ուրեմն ամեն ինչ ճիշտ է, համաձայնեց Հայր ջրոգին, ինձ թվում է, որ սրա համար որպես պարգև պետք է փոքրիկին ինչ-որ բանով ուրախացնել, պարգևատրել նրան, ինչ կարծիքի ես։ Նա Կուպրինուսին մատով կանչեց, որ սա մոտենա և կամաց շշնջաց նրա բերանի մեջ, որովհետև գետնածածանները, ինչպես հայտնի է, ականջներ չունեն, թե նա ինչով է ուզում ուրախացնել փոքրիկ ջրոգուն։ Ասաց Կուպրինուսը և քթի տակ ծիծաղեց։ Այո, իսկապես լավ միտք է, դու փոքրիկին մեծ ուրախություն կպատճառես, երբ կասես նրան։ Այսօր երեկոյան, հայտարարեց հայր ջրոգին և նույնպես ծիծաղեց քթի տակ։ Ընթրիկից հետո քնելուց առաջ ես ուզում եմ նրան անակնկալ մատուցել։ Ինչ լավ է, որ փոքրիկ ջրոգին դեռ ոչինչ չգիտեր, այլապես նա ընթրիկից առաջ այնպես կհուզվեր, որ չէր կարողանա ոչ մի պատառ հանգիստ կուլ տալ։ Բայց նա գաղափար անգամ չուներ այն մասին, թե ինչ է հնարել հայրն իր համար։ Նա ճանասիրությամբ գթալեց իր ապուրը և մի ամբողջ ափսե շիլակ երավ, ինչպես ամեն երեկո, երբ ամեն ինչ կերել վերջացրել էր, վեր կացավ սեղանի մոտից, որպեսի ծնողներին բարի գիշեր ասի։ «Լսիր, տղաս», ասաց այդ ժամանակ հայր ջրոգին, «ես տեսնում եմ, ուզում ես քնել»։ Բայց անկեղծ ասաց, դա ինձ ձեր չի տալիս, ես կուզենայի, որ դու ինձ մի տեղ ուղեկցես։ Ուղեկցեմ, զարմացած հարցրեց փոքրիկ ջրոգին։ Այո, հաստատեց հայրը, ուղեկցես, այսօր այնպիսի սքանչելի երեկո է, ես ուզում եմ մեկ կամ երկու ժամով բարձրանալ ափ, Եվ հետս պիտի վերցնեմ տավիղը։ Իսկապես փոքրիկ ջրոգուն թված, թե լավ չի լսել։ Իսկապես կարող եմ գալ հետդ։ Քեզ հետը ստանում եմ այսօրվա հետճաշյա արկածների համար, ասաց հայրը և ձեռքը դրեց տղայի ուսին։ Կուպրինուսն ինձ ամեն ինչ պատմել է, և պետք է խոստովանեմ, որ դու միանգամայն արժանի ես գիշերային զբոսանքի։ Նա մեխիտ իջեցրեց տավիղը և տղային կարգադրեց հետևել իրեն։ Փոքրիկ ջրոգին իհարկե երջանիկ էր։ Առաջին անգամ հայրը երեկոյան իրեն տանում էր վերև։ Որքան հաճախ էր այդ մասին խնդրել հորը, բայց ամեն անգամ նա պատասխանել էր։ Կխոսենք, երբ մեծանաս, իսկ առայժմ դեռ փոքր ես և ընթրիկից հետո պետք է գնաս դեպի մահճակալդ։ Այո, ավելի մեծ ուրախություն հայրը չէր կարող պատճառել։ Լճակի վրա արդեն բոլորովին մութ էր։ Ափի ծառերն ու թփերը ստվերի պես սևին էին տալիս։ Նրանց վերևում երկնքում փայլում էին առաջին աստղերը։
խշխշացող երեգնուտի միջով երկուսով բարձրացան ափ։ Հայ ջրոգին թևի տակ բերում էր տավիղը։ Երբ լարերին կպչում էր որևէ երեգնիկ, նրանք կամած զրնգում էին։ Իսկ ընդհանրապես ամեն ինչ խաղաղ էր։ Միայն քամին էր մարգագետնից բերում ծղրիդների ճրճրոցը և մեկ էլ երբեմն ինչ-որ տեղ թռչունի ձայն էր լսվում։ Այդ թռչուններն էին երազում ծղրտում ու նորից ավելի ամուր քնում։ Եվ հորիզոնից այն կողմ հեռվում, այնքան հեռվում, որ թվում էր բոլորովին ուրիշ աշխարում, հաչում էր շունը։ Հայր ջրոքին գնաց դեպի հանամենի ուրենին։ Նա նստեց ծառի տակի խոտերի վրա, տղան էլ լուր նստեց կողքին։ Մի փոքր անց հայր ջրոքին բարձրացրեց տավիղը, մեջքով հենվեց ուրենում և սկսեց նվագել։ Նա այնքան գեղեցիկ էր նվագում, որ տղան աչքերը փակեց։ Երբ նա նորից աչքերը բացեց, տեսավ մարգագետնում պարող ջրահարսերին։ Գուցե հայրն էր նրանց իր նվագով կանչել խավարից։ Նրանք լուր սահում էին խոտերի վրայով, կախարդական տավղի հնչյունների տակ, մերտ մոտենալով, մերտ հեռանալով, քամու հետ միասին։